Բարևձեզ, հաստորեն կրճիչնը շարունակում է մնալ Հայաստանում ամենամեծ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներից մեկը, եւ ուրախ ենք, որ այսօր այսքան շատ մարդ է արձագանքել մեր լավերին ու եկել մեր հանդիպմանը։ Ես մի փոքր ուղղակի ասեմ, թե ինչ այցեր եւ ինչ ենք, որտեղ ենք եղել մենք այդ այցի շրջանակներում, եւ հետո իմ գործընկերները արդեն ավելի կոնկրետ եւ մանրամաս են կգիսեն իրենց տպավորությունները եւ նաեւ են գիտելիքը, որը ձեռք են բերել, որը կարծում ենք կարող է կիրառելի լինել նաեւ հենց մեր հայաստանյան կոնտեքստում։ Ուրեմն այցը կազմակերպվել էր ԱՄՆ մեր դեպարտամենտի կողմից IVLP ծրագրի շրջանակներում, որը միջազգային փոխանակման ծրագիր է մասնակիցների համար եւ վերաբերում է կրթության ոլորտում թափանցիկությանը եւ նաեւ շատ այլ խնդիրների կրթությանն առնչվող։ Այս այցի շրջանակներում մենք կարողացել ենք լինել ԱՄՆ 5 տարբեր նահանգներում, սկզբում եղել ենք Վաշինգտոնում, որտեղ ծանոթացել ենք իրենց ֆեդերալ համակարգին և կրթության կարգավորումներին հենց ֆեդերալ մակարդակում, այնուհետև եղել ենք հարավում Ֆլորիդայում, հետո Տեխասում, հետո Օհայո Քլիվլենդ և այցը ավարտվել է Բոստոնում, ու այս ընթացքում կարողացել ենք ճանոթանալ ինչպես հանրակրթությանը, այնպես էլ բուհական կրթությանը, այնպես էլ կրթության ոլորտում աշխատող տարբեր կազմակերպությունների հետ, սկսած ուսուցիչների ասոցիացիաներից կամ մասնագիտական կազմակերպություններից, արմիություններից, վերջացած այլ պրոֆեսիոնալ միություններով, ինչպես նաև օրենսդիր մարմինների ներկայացուցիչներին ենք հանդիպել, հանդիպել ենք կրթության քաղաքականություն իրականացնող տարբեր կազմակերպությունների հետ։ Այսինքն բավականին լավ հնարավորություն էր ճանոթանալու ԱՄՆ կրթական համակարգին եւ տեսնելու իրենց փորձը տեղում, ու հասկանալու, թե այդ փորձի որ մասը կարող ենք կիրառել մենք Հայաստանում։ Այցի մասնակցել ենք 5 հոգով՝ Ժաննան Անդրեասյան, որը կրթության ծիկից է, կրթական ծրագրերի կենտրոն ծիկն է ներկայացնում, Բիայնան Ամիրջանյան, որը զբաղվում է ուսուցիչների որակավորման գնահատման նոր համակարգի մշակմամբ, եւ հենց այդ տիպի հարցերն էին իրեն ամենաշատը հետաքրքրում, Ավետիքը Մեժլումյան, որը Հանրային քաղաքականության ինստիտուտի տնօրենն է, ինչպես գիտեք, եւ որը մեզ այսօր հյուրընկալում է, աստորեն ինքն է հյուրընկալող կողմը, եւ Քրիստինեն Ծատուրյան, որը Բրյուսելի լեզվաբանական ինստիտուտի միջազգային կապերի բաժնի ղեկավարն է, բաժության պետն է։ Ու ես, Լուսնե Խառատյանը, ես ներկայացնում եմ կրթական քաղաքացիական նախաձեռնությունը։ Ուրեմն, ինչպես տեսնում եք, մենք էլ շատ տարբեր ոլորտներից ենք եւ շատ տարբեր կազմակերպություններ ենք ներկայացնում, եւ այդ առումով կարծում եմ շատ հետաքրքիր էին հենց մեր ներքին քննարկումները, որտեղ ինքներս էլ տարբեր դիտանկյունից էինք մոտենում խնդիրներին։ Այսքանը, եւ ես խոսքը կտրամադրեմ Ավետիքին, Քրիստինային, ու հետո այսպես ամեն մեկը կունենա մոտ 10 րոպե ժամանակ ներկայացնելու կոնկրետ մի թեմա կամ խնդիր, որից հետո կանցնենք հարց ու պատասխանի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նախ բարև ձեզ։ Ես այստեղ մենք տարբեր թեմաներ ենք ընտրել ընդհանուր մեր այցելությունից, ինչ որ տեսել ենք, որպեսզի փորձով կիսվենք։ Ես կկիսվեմ մի փորձով, որը մենք տեսել ենք Հյուսիս Արևելյան համալսարանը, որը գտնվում էր Բոստոնում, դա համագործակցային ուսուցման մասին էր։ Ըստ էության շատ հետաքրքիր ծրագիր էր, շատ լավ իրականացվող ներդրված ծրագիր էր, որը իրենց մոտ դեռևս մեկնարկվել էր այս գաղափարը ծրագրի 1900-ականների սկզբից, այնուհետև զարգացել եւ ներկայումս արդեն բավականին մեծ ծավալներով եւ համագործակցային մեծ շրջանակ ունեցող ծրագիր է։ Ուրեմն ինչ է այդ կոոպը, հա, որը cooperation բառից է, համագործակցային ուսուցումը, դրա նպատակն է ինտեգրալ ֆորմալ կրթությունը եւ իրական փորձառությունը, այսինքն աշխատանքի վայրում փորձառությունը։ Ինչ ձևով էր դա իրականացվում։ Համասան համագործակցում էր մոտ 2500 կազմակերպության հետ ոչ միայն ԱՄՆ-ի 46 նահանգներում, այլև աշխարհի 72 երկրներում։ Այդ գործատուները կարողանում էին համասարանի ուսանողներին, ովքեր որ սովորում էին, իրենց մասնագիտության համապատասխան ընտրել ուսանողներ եւ ընդունել աշխատանքի 4-ից 6 ամսով։ Այդ 4-ից 6 ամիսների ընթացքում իրենք հանդիսանում էին այդ կազմակերպության
աշխատակիցը եւ վճարվում էին դրա համար համապատասխանաբար։ Համասարան ուներ համակարգող, այսինքն յուրաքանչյուր ուսանողին կցվում էր համակարգող, իսկ կազմակերպությունից կար ղեկավար։ Եվ այդ երկու, ուրեմն ղեկավարը եւ համագործ կոորդինատորը իրենց հետ միմյանց հետ համագործակցում էին եւ ինչեր կատարվում։ Իսկ սկզբանե հենց որ ուսանողը արդեն ընտրվում էր, իսկ գործատուն էր ընտրում համապատասխան ուսանողի, նորմալ ընտրության գործընթաց է անցնում, ինչպես որ յուրաքանչյուր ռեկորդի ժամանակ, հա։ Այնուհետև նախնական փուլում իրականացվում էր ուսանողի գնահատում, ընդ որում գործատուն էր գնահատում եւ դա on-line պլատֆորմայի միջոցով էր իրականացվում, այնուհետև ընթացիկ գնահատում էր արվում, որի արդյունքները հասանելի են եւ համակարգողին, համասայնց եւ այդ համապատասխան ուսանողին։ Ինչեր դա ինչ հնարավորություններ տալիս, նախ առաջ ուսանողը տեսներ իր բացթողումները, հա, ինչ գիտելիքի պակաս ունի, որը հնարավոր է լրացնել, հա, կամ ինչ հմտություն ունի, որը կարելի է ձևավորել, հա, դա շատ կարևոր է այդ ինքնահայաց ունենալու համար։ Դա ստեղծության on-line պլատֆորմայի միջոցով էր, հա, իրականացում, այնուհետև կար տեխնիկական աջակցություն, 24-7 տեխնիկական աջակցություն, որը թույլ էր տալիս եւ ուսանողին, այսինքն եթե ինչ-որ հարցեր կային եւ այլն այդ ընթացքում, որպեսզի այդ հարցադրումները անեն։ Ինչպես ես տարեկան իրենք մոտավորապես 10,000 ուսանող ուղարկում էին այն նմանատիպ ծրագրերով ուսումնառելու համար։ Ինչ հնարավորություններ տալիս, նախաբառաջ իրենք իրական միջավայրում շփվում էին գործատուների հետ, այսինքն դա ոչ թե միջավայրի սիմուլյացիա էր, այլ իրենք հստակ ունեին, ինչպես նաև այլ աշխատակիցները ունեին առաջադրանքներ, որոնք իրենք կատարում էին ըստ կազմակերպության ղեկավարի, հա, ինչ որ դրված էր իրենց մասնակիցության ուղղությամբ։ Իրենք թիմային աշխատանքներ էին իրականացնում, այսինքն ձևավորում այդ թիմային աշխատանքի հմտությունները, ձևավորում որոշակի աշխատանքային էթիկա, որը տվյալ կազմակերպությունում ընդունված էր, հա։ Մի խոսքով ձեռբերում այն բոլոր պրակտիկ հմտությունները, որոնք անհրաժեշտ են տվյալ կրթական ծրագրի վերջնարդյունքները ապահովելու համար։ Մասնավորապես իրենք նաև սովորում էին կողմնորոշվել անծանոթ իրավիճակներում, այն ինչ որ ֆորմալ կրթությունը հնարավորություն չի տալիս, որովհետև շփվել նաև մարդկանց հետ, հա, կազմակերպությունից դուրս, այսինքն նաև հաղորդակցության հմտություններ ձևավորել։ Ինչ առավելություններ ուներ համասարանի համար այս ֆորմատով համագործակցությունը եւ գործատուի համար։ Նախաբառաջ գործատուն հնարավորություն էր ստանում ճանաչել ապագա իր աշխատակցին, այսինքն այդ հետ հանդինգը անել անմիջապես շփվելով ուսանողի հետ, հասկանալով, կամ եթե ինչ-որ տաղանդավոր ուսանող կա, այդ տաղանդավոր ուսանողին բերել իր դաշ, շատ հաճախ գեներացնել հետաքրքիր գաղափարներ, թարմ գաղափարներ, որը ուսանողը անմիջապես կարող է բերել, հա, ինչ որ արդեն կարծրացած միջավայրում, սովորած միջավայրում հնարավոր չէ։ Եվ երրորդը ոչ ավելի պակաս, իրենք իրենց պարտքն են համարում ներդրում անել կրթության զարգացման գործընթացում, հա, այլ նաև այսինքն հետադարձ կապի միջոցով բարելավել այդ կրթական ծրագրերը, որի նպատակը ունի նաև ուհը, սա ոչ միայն իրենց ուսանողի մոտ համապատասխան հմտությունների ձևավորման խնդիր է, այլ նաև հետադարձ կապի միջոցով ստուգել, հավաստիանալ, որ իրենց կրթական ծրագրերը արդիական են եւ համապատասխանում են այն կարիքներին, որոնք թելադրված են աշխատաշուկայի եւ գործատուների կողմից։ Ըստ էության սա այսքանն է ես ուզում պատմել այս ծրագրի մասին, սա շատ սպეციფიկ ծրագիր էր, որ մի համասարանի կողմից իրականացվում էր։ Ինչու ես ընտրեցի այս հենց փորձը, որովհետեւ մեզ մոտ ցավոք սրտի դեռևս կրթական ծրագրերում արկա այդ պրակտիկա ասվածը, հա, շատ տեղեր անգամ անունը չի փոխվել, արտադրական պրակտիկա է կոչվում, թեպետ մարդատրության հետ դեռևս այդպես կապ չկա։ Շատ տեղերում գիտամանկավարժական, ասես օրինակ մարքեթոլոգ են պատրաստում, բայց գիտամանկավարժական պրակտիկա են իրականացնում, այսինքն կապը չկա կրթական ծրագրի հետ, եւ այդ պրակտիկան, որը իրականացվում է, շատ ձևական բնույթ է կրում, շատ հաճախ գործատուն հետաքրքրված չի աշխատելու ուսանողի հետ եւ համապատասխանաբար չեն ձևավորվում այն հմտությունները, որոնք առաջացել են, այսինքն գիտելիքը կիրառելու այդ հմտությունը չի ձևավորվում, եւ այն ինչ որ սահմանված է ստեղծական կրթական ծրագրի ուսումնառության վերջնարդյունքներով չի ապահովվում այն ֆորմալ կրթական ծրագրերի մեջ։ Այս ձևաչափը ստեղծական ճիշտ է, շատ սա լոգիստիկ
սա լոգիստիկ որոշ գործընթացներ է պահանջում, այսինքն կազմակերպական, բայց սա շատ կարևոր եւ հետաքրքիր ձևաչափ է աշխատելու աշխատաշուկայի հետ, գործատուների հետ, այդ թվում նաեւ ոչ միայն այդ ձևավորելու այդ հմտությունը, այլ նաեւ համապատասխան հետադարձ կապ ապահովելու այդ գործատուների կողմից այդ կրթական ծրագրերի արդիականության վերաբերյալ։ Շատ կարևոր է, որ կոնկրետ այս համալսարանի կոնտեքստում սա ոչ թե այդ մեր պրակտիկա ասածն է իսկապես, այլ ինքը ուսումնական գործընթացի կարևորագույն մասերից է եւ առանց դրա կրթությունը չի իրականացվում։ Եվ իրականում ուսանողը ոչ թե գնում է ձևական պրակտիկայի, որտեղ իր մասին մոռանում են, այլ աշխատանքի վերցնողը ունի պարտավորություն ուսանողին սովորացնելու եւ ուսանողն էլ ի վերջո գնահատվում է նաեւ այդ իր ստանդարտի հիման վրա։ Ու կարծում ենք, սա կարող է կիրառելի լինի նաև հայաստանյան իրականության մեջ։ Հաջորդը խոսքը դրամադրում եմ Ավետիքին։ Ավետիքը ավելի շատ կխոսի ֆինանսավորումից, կրթության եւ կխոսի նաև հանրակրթությունից։ Շնորհակալություն։ Քրիստինան կոնկրետ մի թեմայի մասին էր խոսում, իմ խոսքը մի քիչ ավելի ցրված ու ասենց էկլեկտիկ կլինի, որտեղ մի քանի բան եմ առանձնացրել, որ անձամբ ինձ հետաքրքիր էր, ու առաջինը, որ կուզեի խոսել, այդ ֆեդերալիզմի մասին, այսինքն ինչա նշանակում ֆեդերալիզմը ԱՄՆ-ում ու ոնց է դա անդրադառնում կրթական համակարգի ու նաև կրթության ֆինանսավորման վրա։ Որպես երկիր դրսից ավելի ուրեմն միաձույլ ու ամբողջական թվում, քան երբ որ տեսնում ես, որ ներսում ինչքան շատ են տարբերությունները ու նահանգների ինքնավարությունը տարբեր հարցեր վճռելու, որոշելու ուրեմն կարողությունը։ Ֆեդերալիզմը հետևյալ ձևով արտահայտում ու հենց կրթության մեջ ֆեդերալ կառավարությունը ու կրթության նախարարությունը, ինչը որ համարժեքա մեր կառավարությանը, իրականում կրթության հարցերի առնչությամբ շատ անելիք չունի մեր դասական պատկերացմամբ, այսինքն կրթության նախարարությունը կարող է սահմանել ինչ-որ ընդհանուր բնույթի չափորոշիչներ, նվազագույն չափորոշիչներ, այն ինչ պետք է իմանան աշակերտները, եւ մի քանի գործառույթ ունի նախարարը կամ նախարարությունը, այդ հիմնականում հետևել նա միջազգային իրադարձություններին ու միտումներին, որպեսի եւ համեմատական վերլուծություն իրականացնելը, թե ԱՄՆ դպրոցականները որտեղ են հետ մնում, որտեղ են ավելի լավ արդյունքներ արձանագրում եւ ինչ կարելի անել այդ միտումներին համապատասխանելու ու համահունչ քայլելու համար։ Նաեւ տալիս են դրամաշնորներ ուսանողներին եւ աշակերտներին անհատական հետազոտական ծրագրեր իրականացնելու, ճամփորդելու եւ այլնի համար։ Մնացած ամեն ինչ, ինչը որ վերաբերում է կրթության բովանդակությանը, որոշվում է հիմնականում նահանգներում, նահանգային մակարդակում, այսինքն կրթական ճամփորդիչներ, ծրագրեր, նաեւ դասագրքեր, կրթության բովանդակություն եւ այլն։ Իր հերթին նահանգներ բաժանված մի շարք շրջանների, եւ ամեն մի շրջանում կան նաեւ ավելի փոքր միավորներ, ասում են school district, որտեղ մի district-ը կարող է ունենալ, ասենք, մի դպրոց կամ մի քանի 5-6 դպրոց։ Եվ այստեղ շատ հետաքրքիր մի բան կա, որ կենտրոնի ու տեղերի կամ նահանգների միջև այդ լարվածության երևույթն է, որը իրականում դրական բան է, անընդհատ ԱՄՆ-ի պատմության մեջ ալիքաձև զարգացում է գնում։ Մեկ կենտրոնն ավելի մեծ դեր ստանձնում ու փորձում է իր վրա լրացուցիչ գործառույթներ վերցնել կրթության հարցերը վճռելու, մեկ նահանգներն են ավելի ակտիվանում ու լայն ինքնավարություն ստանում, եւ այս պայքարն ու լարվածությունը կենտրոնի ու տեղերի տարածքների միջև զարգացման բերող պայքար, այսինքն սա կոնստրուկտիվ պայքար ու կոնստրուկտիվ լարվածություն է, եւ սրա շնորհիվ շատ հարցեր դառնում են քննարկման առարկա, ինչն է կենտրոնը որոշում եւ ինչն ենք մենք որոշում։ Ֆինանսավորման մեխանիզմը նույնպես հետաքրքիր է, ամեն մի դպրոցի բյուջեի սովորաբար 10.5%-ը, այս թիվը տպավորվել է, որտեղ տարբեր տեղերում հենց այս նույն թիվը ասացին, 10.5%-ը գալիս է կենտրոնական կառավարությունից կամ ֆեդերալ բյուջեից, ԱՄՆ հիմնական բյուջեից։ Մնացած մասը մոտ 45%-ը գալիս է արդեն տեղական
նահանգային բյուջեից եւ մոտ 30%-ը տվյալ տարածքի այդ դիստրիկտի լոկալ հարկերից։ Նաև մասնաբաժին կարող ունենալ բիզնեսը մինչև 15% եւ այլն, բայց հիմնական ուրեմն մասնաբաժինները սրանք են։ Սա իր հերթին ինչ է բացասական հետևանքի հանգեցնում, որ այն տարածքները, որոնք ունեն բարձր լոկալ հարկեր, այսինքն պարզ ասած հարուստ տարածքներ են, հարուստ թաղամասեր են, տները թանկ են, կենսամակարդակը բարձր է, իրենց մոտ հարկերը բարձր են եւ բնականաբար նաեւ դպրոցների ֆինանսավորումը շատ ավելի բարձր է։ Ու մի հետարքիր երևույթ կամնային, որ ծնողները, ընտանիքները իրենց բնակության վայրը մեծապես որոշում են տվյալ տարածքի կրթության որակով, այսինքն իրենք անընդհատ տեղից տեղ են տեղաշարժվում, օրինակ եթե այդ բանը կարևորում են ինչ-որ մի դպրոց կամ ինչ-որ մի ուղղություն, առաջնորդվում են դրանով եւ ձգտում են գնալ դեպի այդ հարուստ տարածքները։ Մի կողմից այս մոտեցումը արդարացված է, բայց մյուս կողմից պարզավոր բերում է աղքատու անհավասարության եւ նաեւ սեգրեգացիայի, այսինքն աղքատները մնում են ավելի աղքատ, փակ շղթայ է ստացվում, տեղ չեն գտնում նոր միջոցներ ներգրավելու, հարուստները իրենց հարկերի հաշվին, իրենց տարածքի, իրենց համայնքի դպրոցը ավելի լավ են ֆինանսավորում եւ ավելի լավ արդյունքներ են ապահովում։ Մի կարևոր բանի մասին եմ ուզում խոսել, պայմանական սրան մենք նաեւ մեր խմբի մեջ անվանում ենք սխալվելու իրավունք։ Դա սովորողների, աշակերտների, ուսանողների սխալվելու ու դրա համար չպատժվելու, այլ հակառակը խրախուսվելու մշակույթն է, որ ԱՄՆ-ում տարբեր տեղերում տեսանք, կարկախոսներից մեկը, որը նաև մեր նկարներում կար, հետևյալն է ասում. սխալներն այն բանի վկայությունն են, որ դու փորձել ես։ Յուրաքանչյուր սխալը, որ անում ես, առաջընթաց է։ Մյուսը, մի գնահատիր ինձ իմ հաջողությամբ, այլ թե քանի անգամ եմ ընկել կամ սխալվել եւ վերկացել նորից։ Եվ այս միտքը, սրանք պատահականություններ չեն, կամ ուղղակի զուգատիպություն չէ, կարմիր թելով անցնում է մեր բոլոր հանդիպումներում, այսինքն ծնողները, ուսուցիչները, դպրոցների տնօրենները շեշտում էին, որ սխալվելը շատ կարևոր է, որ աշակերտները սովորում են սխալվելու վրա, որ պետք է անընդհատ փորձել եւ ընդհանրապես ԱՄՆ-ն որպես համակարգ, քաղաքական, տնտեսական եւ այլն հենց այդ սխալների վրա է կառուցված, այսինքն անընդհատ փորձելու ու այդ փորձից ու սխալներից դասեր քաղելու։ Ինչի՞ է սա մեր համար կարևոր, որտեղ մեր մշակույթում կարծես թե հակառակն է շեշտադրվում ու շատ ուրեմն լուրջ մեծ ու պահարակելի վարքագիծ է դիտում սխալվելը։ Եվ նաև մեր գնահատման համակարգներ, եթե ուշադրություն դարձնենք, հիմնված է ոչ թե լավ կողմերը գնահատելու, ինչ որ մի սկսած ասենք ստուգողական աշխատանքներից ու թերադրություններից, ոչ թե լավ ուժեղ ստացված կողմերը շեշտադրելու վրա, այլ սխալների վրա, այսինքն սխալ գտնել սխալ ու ասել, որ այս սխալի համար քո միավորիչավ, քո մոտ էս ինչ բանը վատ չի ստացվում, թույլա եւ այլն։ Ու կարծում եմ, որ այս մշակույթը շատ կարևոր է, որ մեր մոտ նույնպես դառնա քննարկման առարկա։ Կարճ մի բան էլ նախկին ուսուցիչների դերը, որը էլի մեր մոտ բավականին թույլ է։ Օրինակ Ֆլորիդայում մենք հանդիպեցինք նախկին ուսուցիչների հետ, արդեն բավականին տարիքով, տարեց 70-80 տարեկան եւ ավելի բարձր, որոնք շատ ակտիվ կյանքով էին ապրում ու հենց մասնակցում են կրթության հարցերի լուծմանը։ Ինչ են անում, օրինակ, խթանում են ընթերցանություն, այցելում են դպրոցներ ու տարբեր ձևերով զրույցներ եւ այլն եւ այլն խրախուսում են աշակերտներին, որ կարդան։ Խթանում են գրագիտության աճը, աշխատում են դատապարտյալ անչափահասների հետ, այցելում են բանտեր կամ անում են այնպիսի ծրագրեր, որ կանխարգել են ուրեմն հարցագործ իրավախախտ վարքան չափահասների մոտ։ Եվ միայն Ֆլորիդայում կար առնվազն այն ինչ որ մեզ ասացին, կային երկու նման միություններ՝ նախկին ուսուցիչների կամ թոշակի անցած ուսուցիչների։ Եվ ընդհանրապես այլ տեղերում նույնպես մենք տեսանք, որ այդ մարդիկ ունեն մեծ ներգրավվածություն, այսինքն թոշակի անցնելուց հետո չեն նստում տանը, ոնց որ մեզ մոտ ընդունված, եւ շատ լուրջ մասնակցություն են ունենում համայնքային կյանքին եւ ընդհանրապես։
Այս ուսուցիչների միավորումները նույնիսկ մասնակցում են համալսարաններում ուսուցիչների համար նախսը։ Շնորհակալություն Ամետիկ, մինչ բիայնային անցնելը ուղղակի իմ երկու դիտարկում Ամետիկի պատմածի հետ, այո, մեր համար իրոք բոլորս առաջի բաներից մեկը, որ նկատեցինք, այդ սխալվելու իրավունքն էր, ու կարծում ենք, որ մենք որպես հասարակություն մեր հիմնական այսպես անհաջողությունները գալիս են հենց այդ սխալվելու վախից, որովհետև մեզ թվում է, եթե սխալվենք, դա կլինի աշխարհի վերջը, այսինքն այդ Կիկոսի մահի կրկնվող, որ դու միշտ պատկերացնում ես, որ կլինի վածը, հա, անընդհատ, այդ մի քիչ կարող ազուգահեռը տարբեր է, բայց անընդհատ մեզ թվում է, որ մեր ամեն մի քայլը կարա տանի հանգեցնի ինչ-որ լուրջ ու վատ հետևանքների, իրականում պետք է փորձել ու չվախենալ սխալվելուց և պետք է սովորել սխալվել։ Ու շատ լավ կլինի, որ կրթական համակարգը իր բոլոր մակարդակներում այնպես բովանդակային առումով վերանայվի, որ հենց խրախուսի այդ մարդկանց սխալվելու իրավունքը և այդ սխալների վրա սովորելու հնարավորություն ստեղծի։ Ու կարծում ենք, դա էլ է հնարավոր անել, ուղղակի պետք է գտնել այն ձևերը, որոնցով հնարավոր է այդ մշակույթը տեղայնացնել ու կիրառելի դարձնել Հայաստանի կոնտեքստում։ Հիմա անցնենք բիայնային, որը կխոսի արդեն ուսուցիչների որակավորման և նման հարցերի մասին։ Շնորհակալություն Լուսինե, շնորհակալություն գալու համար։ Ես քանի որ սպառվում եմ մինչև ԱՄՆ-ը մեկնել ես ուսուցիչների ատեստավորման ծրագրով, ինձ իհարկե հետաքրքիր է ուսուցիչների ատեստավորման, որակավորման և ընդհանրապես քվալիֆիկացիայի հարցերը ԱՄՆ-ում։ Կփորձեմ հակիրճը պատմել ինչ է անհրաժեշտ ԱՄՆ-ի ուսուցիչ դառնալու համար։ Հիմնականում բոլոր նահանգները պահանջում են բակալավրի աստիճան միջնակարգ դպրոցներում դասավանդելու համար։ Օրինակ ավագ դպրոցի ատեստատով հնարավոր է աշխատել ուսուցչի օգնական, որը սակայն միայն տեխնիկական բնույթ է կրում և դասավանդման հետ անմիջապես կապ չունի։ Հնարավոր է նաև միջին մասնագիտական կրթությամբ աշխատել դպրոցում, բայց նախակրթարանում արդեն միջնակարգ դպրոցի համար պարտադիր է բակալավրի աստիճանը։ Ինչն է հետաքրքրական, որ դպրոցում աշխատելու համար դիպլոմը դեռևս բավարար չէ։ Նախքան դիպլոմը ստանալ է, իհարկե ուսուցիչները պետք է ունենան դասաժամեր հենց բուն դպրոցում, դասարանում ունենան անցկացրած դասաժամեր, որը որ պարտադիր պետք է ուղեկցվի մենթոր ուսուցչի կողմից, և միայն ծրագիրը հաջողությամբ ավարտելուց հետո նոր ուսանողները կստանան դիպլոմ։ Բայց դիպլոմից հետո նաև դեռ փուլ կա անցնելու, որը որ լիցենզավորման կամ կարող ենք ասել ատեստավորման փուլն է, որի համար անհրաժեշտ են մի շարք ծրագրեր ու մի շարք պահանջներ, որնակ շատ նահանգներ պահանջում են պարտադիր քննություններ, այդ քննությունները կարող են լինել առարկայական, ընդհանուր գիտելիքների և մասնագիտական քննություններ, և լիցենզավորումը պարտադիր է նույնպես բոլոր նահանգներում, ինչ է տալիս դիպլոմների տարբեր աստիճանները, կրթական տարբեր մակարդակները ուսուցիչներին ու ինչ փուլ են անցնում ուսուցիչները զարգանալու համար։ Ինչպես նշեցի, առաջին փուլը միջին մասնագիտական կրթությունն է, որը որ տրվում է, այսպես ասած, համայնքային քոլեջների կողմից։ Համայնքային քոլեջները հիմնականում տալիս են միավորներ բավարար բակալավրի աստիճանի դիմելու համար։ Ուսուցիչները հիմնականում դիմում են միջին մասնագիտական համայնքային քոլեջներին, որպեսզի կամ վաստակեն միավորներ բակալավրի աստիճանի դիմելու համար, կամ աշխատեն որոշակի ժամանակ նախակրթարանում և հետո նոր դիմեն արդեն բակալավրի աստիճանի համար։ Միջին մասնագիտական դիպլոմը հիմնականում տալիս է ընդհանուր գիտելիքներ, բազա է ստեղծում բակալավրի աստիճանին դիմելու համար, և տալիս է գիտելիքներ առավել փոքր տարիքի, նախադպրոցական տարիքի կամ տարական դասարանների աշակերտների համար, ինչպես կառավարել դասարանը, ինչպես դասավանդել, օրինակ բազմատար հասարակություններում, քանի որ գիտենք, որ Միացյալ Նահանգները խիստ բազմատար են։ Հաջորդ փուլը բակալավրի աստիճանն է, որը որ տալիս է ավելի մասնագիտական կրթություն, կարող ենք ասել նաև առարկայական կրթություն, այսինքն միջնակարգ դպրոցում դասավանդելու համար պարտադիր պետք է լինի մասնագիտական ուղղվածություն, դա կլինի տարական դասարան կամ կլինի ինչ-որ առարկայական ծրագրեր։ Հիմնականում բակալավրի աստիճանի համար սովորում են տարեկան պլաններ կազմել, սովորում են ինչպես օրական պլաններ կազմել դպրոցներում, մագիստրատուրայում արդեն ուսուցիչները սովորում են նաև ինչպես
հայթայթել ֆինանսներ դպրոցների համար, օրինակ դրան կլինեն գրանտներ ուսուցիչների, աշակերտների համար կամ որոշակի կրթական ծրագրերի համար գրանտներ, ու հիմնականում դպրոցների իհարկե տնօրենների մեծ մասը խրախուսում են, որպեսզի ուսուցիչները ունենան մագիստրոսի աստիճան, որը որ կնպաստի հենց դպրոցի զարգացմանը։ Ու բացի դա գիտական աստիճանից կախված նաև բարձրանում են ուսուցիչների աշխատավարձերը։ Դոկտորի աստիճանների համար հիմնականում դիմում են այն ուսուցիչները, որոնք որ ցանկանում են ավելի բարձր պաշտոններ զբաղեցնել։ Օրինակ, ինչպես արդեն նշվեց, կան դիստրիկտներ, հա, դպրոցների համայնքներ, որոնք որ ունենում են ղեկավարներ, superintendent think which for me think ու որպեսի կարող է հնարավորություն լինի դիմել այդ ծրագրի համար կամ այդ պաշտոնի համար որպեսի հնարավորություն լինի դիմել արդեն պարտադիր է դոկտորի աստիճանը ինչպես նաև բարձր կառավարական պաշտոնների համար են անհրաժեշտ դոկտորի աստիճանը այսինքն հնարավորինս առաջ գնալու եւ հնարավորինս բարձր պաշտոններ զբաղեցնելու համար արդեն որոշակի ծրագրեր են ընտրում դոկտորի աստիճանով ուսուցիչները իրենք են ընտրում ինչ վերապատրաստման ծրագրեր իրենք անցնեն, որովհետև 5 տարին պետք է պարտադիր վերապատրաստում անցնեն եւ լիցենզավորումը ինչպես եւ մեզ մոտ է, ատեստավորումը 5 տարին մեկ պետք է պարտադիր արվի, նույնն էլ միացյալ նահանգներում է։ Այսինքն լիցենզիա ստանալու համար ուսուցիչները անցնում են վերապատրաստումներ, ուսուցիչները անցնում են քննություններ։ Ուզում եմ մի փոքր խոսել այնտեղ ուսուցիչների խնդիրներից, որոնք որ նշում էին հիմնականում ուսուցիչները։ Իհարկե, թղթաբանությունը առաջին խնդիրը որ կա թղթաբանությունն է, որովհետև ուսուցիչները ստիպված են լինում, իհարկե դրա կարիքը կա, բայց նաև շատ ժամանակ խլող երևույթ է, երբ դու պետք է կազմես տարեկան պլան, հա, ուսուցիչների աշակերտների ծրագրերի համար, դասավանդելու համար, բացի դրանից պետք է կազմեին ուսուցիչները օրական պլաններ դասերի համար, ու այդ օրական պլանները լինում էին եւ ամբողջ դասարանի համար եւ անհատական։ Այսինքն յուրաքանչյուր աշակերտի համար կազմվում էր պլաններ, որոնք որ որտեղից որտեղ պետք է հասցնի ուսուցիչը աշակերտին, ինչ է նախատեսում յուրաքանչյուր աշակերտի համար։ Իհարկե սա շատ կարեւոր է, բայց միևնույն ժամանակ շատ ժամանակատար է եւ հնարավորություն չի տալիս շատ անգամ ուսուցիչներին ստեղծագործել։ Նաեւ մեկ խնդիր էին նշում ուսուցիչները ծնողների հետ աշխատանք, այսինքն նշում էին, որ ծնողներին շատ մեծ արտոնություններ են տալու եւ ուսուցիչները պատասխանատու են նաեւ ծնողների առջեւ, ինչը շատ անգամ խնդիրներ է ստեղծում, որովհետեւ ծնողները շատ անգամ ոչ թե ելնում են ընդհանուր կրթության խնդիրներից, այլ հենց սուբյեկտիվ անձնային երեխաների իրենց երեխաների անձնական խնդիրներից։ Շնորհակալություն Բիայնա, ես մի փոքր դիտարկում ուսուցիչների հետ կապված, որը կարծում եմ Հայաստանի կոնտեքստում էլ կարելի է դիտարկել, հետո Ամետիկին մի լոբ կփոխանցեմ, հետո Ռաննան կխոսա։ Ուրեմն այնտեղ ընդհանրապես, քանի որ ԱՄՆ-ում նահանգները բավականին մեծ անկախ միավորներ են իրականում, այսինքն ինքը պետությունների միավորը, եթե այսպես ձևակերպենք, ամեն նահանգ ինքն էլ ունի իր յուրահատկությունները այս առումով, ու տեղացում մենք մի շատ հետաքրքիր փորձի ծանոթացանք, որը հնարավոր է նաև կարծում եմ դիտարկել Հայաստանի կոնտեքստում։ Ուսուցիչների վերապատրաստում իրականացնող կառույցները, այնտեղ մեկը չի, այսինքն մի կառույց չի, որը իրականացնում է ուսուցիչների վերապատրաստումը, այլ մրցակցային կարգով, ով ավելի լավ ծրագիր է առաջարկում վերապատրաստման, ինքն էլ ստանում է նահանգի այդ ֆինանս և կարող է լինել եւ մասնավոր եւ պետական կառույց, ով իրականացնում է այդ վերապատրաստումը, բայց ամեն դեպքում մրցակցային են այդ ծրագրերը, որոնցով իրականացվում է վերապատրաստումը, միայն դրանք պետք է բավարարեն այն պահանջները, որոնք նահանգը դնում է ուսուցիչների առջեւ։ Ու սա բավականին նպաստում է, որ այդ վերապատրաստումների որակը ավելի լավը լինի, քան երբ որ դա թողնվում է միայն մեկ կազմակերպության։ Սա մի հետաքրքիր դիտարկում, եւ երկրորդը էլի տեղացում ենք հանդիպեցինք ուսուցիչների ասոցիացիայի հետ, որը արմիության նման միություն է, որի մեջ Տեխասի բոլոր ուսուցիչներն էին գործ, բոլոր չէ, երկու իրենք ունեն ասոցիացիա, մենք մեկի հետ հանդիպեցինք, որն ամենամեծն է, եւ իրենք զբաղվում են հենց ուսուցիչների շահերի պաշտպանությամբ, ու հետաքրքիր է, որ իրենք շատ փոքր աշխատակազմ ունեին, երևի մի 4 հոգանոց, որոնցից երկուսը միայն զուտ լոբիստական աշխատանքով էին զբաղվում,
այսինքն ամենօրյա ռեժիմով հետևում էին, թե ինչ է կատարվում նահանգային սենատում, օրենսդիրում, ինչ որոշումներ են կայացվում եւ ինչպես դա կարող է անդրադառնալ ուսուցիչների ու դպրոցների վրա, եւ փորձում էին հենց տեղում ազդել ընթացքի վրա, որպեսզի բանը չհասնել օրենքի ընդունվելուն, այլ տեղում կարողանային հասնել այն փոփոխություններին, որոնք իրենց շահառու խմբի համար առավելագույն նպաստավոր կլինեին։ Կարծում եմ այս երկուսն էլ շատ հետաքրքիր է եւ կարելի է դիտարկել մեր կոնտեքստում։ Մենք խոսում ենք երկու բան, քանի չեմ մոռացել, մեկը ուրեմն մասնավոր հատվածից ուսուցի մասնագետների հոսքնա դեպի դպրոց։ Այս շատ հետաքրքիր պրակտիկա է, որը կարծես էլի մեր մոտ չկա ու նաեւ պայմաններ չկան, որ լինի, այսինքն մարդիկ, ովքեր մասնավոր հատվածում հասնում են ինչ-որ հաջողությունների, որոշում են, ասենք, թողնել իրենց ոլորտները, թոշակի գնալ եւ այլն, եւ որոշում են գալ դպրոց։ Սա մի քանի էֆեկտ ունի, այսինքն մարդը գալիս արդեն հարուստ ինչ-որ փորձով, կենսագրությամբ, մյուս կարևոր բանը, որ չի գալիս ուղակի փողի համար, արդեն սովորաբար կայացած եւ բարեկեցիկ անձինք են, եւ այլ գալիս են ուղակի այդ աշխատանքից հաջույք ստանալու, ինչ որ իրենց փորձնու, իրենց գիտելիքները աշակերտներին տալու համար։ Ինչ եմ ասում, մեր մոտ կարծես պայման չկա, որտեղ ինչքան գիտեմ, մանկավարժական կրթությունը պարտադիր պահանջ, այսինքն եթե մեր մոտ օրինակ մի դաս որ կարող ենք ավել, եթե մի փոքր ճկում դարձնենք համակարգը, կարող ենք խրախուսել, որ մարդիկ Հայաստանում նաև այլ ոլորտներից գնան դեպի դպրոց։ Իհարկե մշակութային հարցը, որ կարող է հետաքրքրված չլինեն եւ այլն եւ այլն, բայց ոնց է լինի Հայաստանում մի քանի 10 կամ 100 մարդ կարող են գտնել, ովքեր կուզեն գնալ դպրոց։ Մյուս կարևոր բանը, որ երբ որ մենք խոսում ենք թե համալսարաններում, թե դպրոցներում ու հարցնում ենք ինչ-որ չափանիշների մասին, ստանդարտների եւ այլն կամ էթիկայի, իրենց համար դա շատ ուրեմն նորմալ ու օրինաչափ երևույթ է, որ հենց այս մասնագիտական ասոցիացիաները պետքա դա մշակեն։ Ինչու եմ սա ասում, որտեղ գիտենք այս վերջերս մանկավարժի վարկականոնը ներկայացվեց հանրությանը, կրթության եւ գիտության նախարարության կողմից, ու շատ բուրըն ընդդիմություն եղավ այս փաստաթղթին, որովհետեւ կարծես թե մասնակցային չէր եղել, ուսուցիչները շատ ուրեմն դժգոհեցին այդ փաստաթղթից, թե բովանդակությունից, թե նրանից, որ չեն մասնակցել մշակմանը, ու այս առումով ԱՄՆ-ի փորձը շատ հետաքրքիր է, որովհետեւ ամեն մի փաստաթուղթ մասնագիտական հարցերը կարգավորող ցանկացած նոր մշակվում է հենց այդ ասոցիացիաների կողմից։ Դա նույնպես որ հաշվի առնանքը։ Նա վերջապես հերթը հասցրեց եւ Ժաննան խոսելու է շատ կարեւոր բանի մասին՝ կրթությունը որպես հանրային բարիք։ Այն ինչի մասին ուզում եմ խոսել ու ինչի իմ ուշադրությունը գրավեց, չհաշված են բոլոր ասպեկտների, որի մասին արդեն խոսվեց, դա եղած խնդիրներն էին ու կարևոր խնդիրները, որոնք կարծում եմ բարձրացնում կրթական համակարգի ընդհանուր նպատակի եւ նշանակության հասկացման կարիքը, ինչի համար է կրթությունը։ Այս խոսակցության առիթը ինձ համար եղավ ուրեմն Հարվարդի համալսարանում մեր ունեցած մի հանդիպումը, որի ժամանակ հենց քննարկում էինք այս թեման, ի վերջո որն է կրթության նպատակը։ Եվ մեր ամբողջ խոսակցության առանցքը այն էր, որ մենք կարծես թե ունենք ավտոմատ պատկերացում, որ կրթության զարգացումը մի տեխնիկական մեխանիկական բան է, հիմնականում ենթակառուցվածքային զարգացման պայմանավորված, եթե մենք ունենանք լավ վերանորոգված դպրոցներ, ունենանք լավ հագեցված լաբորատորիաներ, ունենանք նոր տպագրված դասագրքեր, ճրճրան թղթերով եւ գունավոր նկարներով, հետեւաբար մեր կրթության որակը ավտոմատ կբարձրանա եւ մենք կկարողանանք հասնել այն նպատակներին, որ դրել էինք։ Իրականում մենք շատ ավելի շատ կարիք ունենք մտածելու կրթության բովանդակության մասին եւ այն իմաստների ու նշանակության մասին, որ փոխանցում ենք այդ կրթության գործընթացում։ Վերջերս ուրեմն համացանցում մի նկար էր տարածվում, շատ ակտիվ իմ ընկերների մեծ մասը տարածեց, ուրեմն ասիական թե աֆրիկյան այդ գյուղերից մեկում մի երեխաների խումբ էր ճանապարհին նկարված, որոնք ուրեմն հավաքվել էին սելֆի անելու հողաթափի առաջ, հա, եւ ուրեմն այն թե ինչ աստիճան էր նրանց
դիրքը եւ նրանց էմոցիաները իրականում գոյություն ունեցող այդ հեռախոսի առաջ, որը հողաթափն է, ցույց է տալիս մեզ, թե ինչ կարող է անել կրթությունը այդ միջավայրում, որը կարծես բոլորովին նպաստավոր չի այդ կրթության համար։ Մենք ունենք այդպիսի կրթության օրինակներ գյուղական մեր դպրոցներում, որտեղ պայմանները կարծես ընդհանրապես նպաստավոր չեն։ Եվ այս ամենը մեզ բերում է միշտ այն մտքի քննարկմանը, թե որն է այն կարևոր բաղադրիչը, որի վրա պետք է ուշադրություն դարձնել, երբ որ մենք խոսում ենք կրթության զարգացման տեսլականից, երբ որ մենք խոսում ենք նրանից, թե որ ուղղությամբ է պետք առաջ շարժվել։ Ու այս տեսանկյունից սա մեզ բերում է կրթության այլ ուրեմն նշանակության հաստատմանը, ինչի համար է կրթությունը։ Արդյոք կրթությունը միայն նրա համար է, որ մենք կարողանանք հետո գտնել աշխատանք եւ ունենալ բավարար եկամուտներ մեր սպառումը եւ հանրային կյանքի տարբեր ծառայությունների ու ապրանքներից օգտվելու հնարավորությունները մեծացնելու համար։ Թե կրթությունը մի բան է, որ առավելապես մարդկային զարգացմանն ուղղված գործընթաց է։ Ընդ որում, այնպիսի գործընթաց, որի հետևանքները հաճախ մենք անկարող ենք գնահատել, անկարող ենք գնահատել այնքան ժամանակ, քանի դեռ չենք բախվել դրա բացակայությանը։ Ու այսպիսի բազմաթիվ հետազոտություններ կան, որոնք ցույց են տալիս, թե ինչպես է ուրեմն կրթական աստիճանը ազդում միջավայրում անցագործությունների աղքատության եւ ուրեմն հանրային դեստրուկտիվ երևույթների զարգացման վրա։ Այդպիսի մի իրավիճակ մենք հանդիպեցինք ուրեմն Քլիվլենդում, որը մեր այցելած երևի թե ամենահետաքրքիր վայրերից մեկն էր, Օհայո նահանգում, որը եղել է արդյունաբերական ուրեմն հսկայական շրջան, շատ հարուստ, եւ ուրեմն դե ինդուստրիալիզացիայի հետևանքով, երբ ուրեմն այդ մեծ մեքենաշինական գործարանները աշխատուժի թանկության պատճառով դուրս են եկել քաղաքից եւ քաղաքը բախվել է ըստ էության աշխատատեղերի խնդրին, գործազրկության հարցերին եւ կտրուկ բարեկեցության անկմանը, ահա ուրեմն մենք այս քաղաքում ըստ էության դիտարկում ենք այն, ինչ կարող ենք դիտարկել Հայաստանում այն փուլում, երբ որ ուրեմն խորհրդային միության անկումից հետո մենք ունեցանք կտրուկ ուրեմն այդ արդյունաբերական որոշակի շրջանների աղքատացում, ելնելով այդտեղի ուրեմն տնտեսական կառուցակարգի փոփոխությունից։ Եվ այն, ինչ մենք տեսանք Քլիվլենդում եւ ինչ մենք տեսանք, թե ինչպես է կրթությունը փորձում պայքարել աղքատության դեմ եւ ինչպես է ձախողվում այդ պայքարում, իմ կարծիքով, գուցե ընկերներս չկիսեն այդ կարծիքը, կարծում եմ ցույց է տալիս, թե ինչ աստիճանի նուրբ ու զգույշ պետք է վերաբերել բոլոր այն հարցերին, որ վերաբերում են ուրեմն կրթության որպես հանրային բարիքի հասկացմանը եւ դրա նշանակությանը։ Իմ ձեռքում մի ուրեմն գունավոր հրատարակություն է, որը բաժանվում է Քլիվլենդի ուրեմն տարածաշրջանի ծնողներին, ովքեր կանգնած են երեխայի համար դպրոց ընտրելու ճանապարհին։ Այստեղ ամեն ինչը ներկայացնում է մեկ առանձին դպրոց եւ ցույց է տալիս ուրեմն այդ դպրոցի գնահատականները։ Կա համայնքային գնահատական, որ ցույց է տալիս, թե ինչպես է համայնք գնահատում դպրոցը, կա ակադեմիական գնահատական, որ ցույց է տալիս, թե ինչպիսին է ուրեմն դպրոցի արդյունքները, ասենք այդ միասնական քննությունների, հա, այսպես կոչված շրջանակներում։ Կա նաև առաջընթացը, որը ցույց է տալիս, թե ինչպես է փոխվել դպրոցի արդյունքները տարեց տարի, հա, եւ ուրեմն նաև կան որոշակի բնութագրիչներ, որ ցույց են տալիս, թե ինչպիսին է աշակերտական համակազմը, որ գնում է դպրոց, կոնկրետ դե այս պարագայում, քանի որ մենք խոսում ենք Միացյալ Նահանգների մասին, այնտեղ ռասայական պատկանելությունն է, որ էական ազդեցություն ունի, եւ հատուկ կարիքներով երեխաների խնդիրը։ Ինչն է հետաքրքիր, ուրեմն Քլիվլենդը այն տարածաշրջանն էր, որ գիտափորձեր արել։ Այստեղ իմ ընկերները խոսեցին այն մասին, որ Միացյալ Նահանգները իհարկե ինքը շատ տարբեր է, ու երբ որ մենք այցի վերջում խոսում էինք, միակ բանը, որի շուրջ համաձայնության եկանք, որ մեր տեսածը շատ տարբեր է, ուրեմն այդտեղ ինչպես հասկացաք, ուրեմն հիմնականում այնպես է կառուցված, որ
քո երեխայի որևէ դպրոց գնալը կախված է քո բնակության վայրից, այսինքն եթե դու ընկնում ես որևէ դպրոցական տարածքի մեջ, ապա ստիպված ես ընտրել դպրոց, որը այդ տարածքում է։ Քլիվլենդը գնացել է գիտափորձի հանելով բնակության կապվածությունը դպրոց ընտրելու հանգամանքի հետ, այսինքն կարող ես բնակվել որևէ տեղ և ընտրել որևէ դպրոց, բայց ինչու են սա արել, որովհետև ունեն խնդիր, ունեն հստակ սեգրեգացիա, երբ որ աղքատ խավերը, որոնք հիմնականում նաև սևամորդներ են, գնում են կոնկրետ դպրոցներ, և սպիտակամորդ և ավելի բարեկեցիկ ընտանիքները ընտրում են այլ դպրոցներ ու կա հստակ բաժանում, ահա որպեսզի որևէ կերպ փորձեն խառնել ես ուրեմն տարբեր սոցիալական խմբերը, փորձեն արել այդ ընտրության հնարավորությունը տան, որովհետև ակնհայտ է, որ ասենք անշարժ գույքի ավելի մատչելի լինելը, կյանքի ավելի մատչելի լինելը, պետք է որ ստիպի ինչ-որ մարդկանց բնակվել այդ թաղամասերում, և այս առումով նաև բազմազանեցնել ուրեմն դպրոց հաճախող աշակերտական կազմը։ Այնուամենայնիվ դա չի ստացվում, չի ստացվում, երբ որ մենք նայում ենք ուրեմն այն տվյալներին, որոնք կան այս ուրեմն տարեգրքում, և երբ որ մենք տեսնում ենք, որ հիմնականում բոլոր են դպրոցները, ովքեր ձախողված են, այսինքն այդ ակադեմիական գնահատականով ձախողված դպրոցներ են, դրանք հիմնականում նաև սեգրեգացված են ըստ ռասայական կազմի։ Եվ մյուս հետաքրքիր բանը, որ մենք կարող ենք տեսնել շատ ձախողված դպրոցներ, որոնք բարձր համայնքային գնահատական են ստացել, այսինքն համայնքը դպրոցը համարում է լավը, ակադեմիան համարում է վատը։ Ինչի մասին ենք մենք խոսում, երբ որ փաստորեն խոսում ենք դպրոցական կրթության որակի մասին, բոլոր այս հարցերը ցույց են տալիս, թե ինչ խնդիրներ ունեն են չափման համակարգերը, որ մենք օգտագործում ենք, ինչ խնդիրներ ունեն են մոտեցումները, որ մենք կիրառում ենք, և որպեսզի ավելի պարզ լինի ասածս, մի վերջին փաստ, որ ուզում եմ բերել այս Քլիվլենդի կրթական ռազմավարության մասին, այն է, որ մեզ ինչպես ծանոթացրին ուրեմն տարբեր կրթական կառույցներում, որտեղ եղանք Քլիվլենդում, ուրեմն ներկացրին, որ այնտեղ շատ մեծ է ֆունկցիոնալ անգրագիտության աստիճանը, քանի որ մենք խոսում ենք ուրեմն այդպես մի քաղաքի մասին, որը բարեկեցության առումով գնալով անկում է ապրել, ապա այնտեղ ուրեմն գնալով ապաստան են գտել են խավերը, որոնք այլտեղ չունեն գնալու, ասենք որպեսզի ձեզ պարզ լինի, այնտեղ գետոներ են ձևավորվել են տարածքներում, որտեղ բնակվելը վտանգավոր է մարդու առողջության համար, մենք առիթ ունեցանք իհարկե ոչ ոտքով, բայց մեքենայով այսպես այդ տարածքներով անցնելու, և ասենք այնտեղ շենքերի կառուցման համար օգտագործվել է շինանյութ, որը անմիջականորեն առաջաբերում ուրեմն այդ քաղցկեղածին հիվանդություններ, և ակնհայտ է, որ այդտեղ բնակվում են միայն այն մարդիկ, ովքեր որևէ այլտեղ չունեն բնակվելու, և այս իրավիճակում կար բնակչություն, որի 66%-ը ֆունկցիոնալ անգրագետ է։ Հարց. Ում համար ենք տպում մենք գեղեցիկ գունավոր հրատարակությունները, եթե 66%-ը ունի ֆունկցիոնալ անգրագիտություն, ինչը նշանակում է, որ ունակ չի կարդալու ու վերլուծելու այն տեքստը, կապակցելու այդ միտքը և հասկանալու։ Այսինքն բոլոր են կրթական քաղաքականությունները, որոնց մենք կարող ենք հանդիպել և որոնք կարող են լինել գեղեցիկ փաթեթավորված, նաև պարունակում են մեծ հարցեր, և այդ հարցերից մեկը այն խնդիրներն է, որոնց հանդիպում է նաև ամերիկյան հասարակությունը, և ուրեմն նաև այն խնդիրներն է, որոնք մենք ենք հանդիպում մեր դպրոցներում, եթե մենք դիտարկենք նույն աղքատության իրավիճակը, ապա կարող ենք տեսնել, որ մեզ մոտ է, ընդունենք թե չընդունենք, իհարկե ոչ այս սրությամբ և ոչ այս առանձնահատկություններով, որտեղ մենք չունենք ուրեմն ռասայական տարբեր պատկանալությունների խնդիր մեր հասարակության ներսում, այնուամենայնիվ մենք կարող ենք տեսնել, թե ինչ շատ ավելի վատ վիճակում են Հայաստանում փոքր քաղաքները, որոնք ունեցել են այդ քաղաքային մշակույթն ու կենսաձևը ուրեմն խորհրդային ժամանակ, և որոնք հիմա ապրում են այսպիսի մի անորոշության և սեփական սոցիալական կյանքի փլուզման տարիներ ու ժամանակներ, և ինչպիսին այնտեղ աղքատության մակարդակը ու ինչպիսին են ցուցանիշները այդ
տարածաշրջաններում կրթական ուրեմն արդյունքների մասով հիմնականում ոնց որ էս էլ ասելիքս Բոթոր բխեցնեմ Ժաննայի ասելիքից, այսինքն կրթության քաղաքականություն մշակողները պետք է գտնեն այն լեզուն, որով կարող են նաև հասկանալի լինել այն մարդկանց համար, ովքեր օգտվում են իրենց ծառայություններից, և դա նաև Հայաստանի համար է կարևոր խնդիր, ու երևի պետք է այս ուղղությամբ աշխատել։ Շնորհակալություն։